Եթե մենք դա ամեն օր չգիտակցենք, որ մենք մեր մեծերով ենք ազգանում, մեր ինքնությունը պահպանում, մենք ապագա չունենք, յուրաքանչյուր ազգ հզոր է իր մեծերով, հզոր է այն անուններով, որոնք հնչում են անթար. Արամ Խաչատրյան, Առնո Բաբաջանյան, Իրան Մանսուրյան, և սա պետք է գնահատել, այս պահը, այս րոպեն, մենք բոլորս պետք է շատ գնահատենք։ Ես հիմա պետք է գնամ տուն, և ամեն մեկը առանձին-առանձին ինձ համար արժևորեմ, իր տեղը դնեմ, և իմ հարստության չափը զգամ, իսկապես այդպես է։ Ես սիրում եմ երիտասարդությանը, քիչ առաջ ասեցի, համասարանական երիտասարդությանը, այն երիտասարդությանը, որը հայոց լեզվի կրողն է, գիտության, գեղեցիկի, բոլոր բնակավարների պարագային, նաև աշխարհի հետ միանալու պարագային,